Պարոն նախարար, սիրելի Նիկոս, թանկագին բարեկամ, տիկնայք եւ պարոնայք, ընդամենը օրեր առաջ Նյու Յորքում կարևոր հանդիպում ունեցանք Հայաստան, Հունաստան, Կիպրոս երկրակողմ ձևաչափով, եւ ահա այսօր ուրախ եմ Երևանում հյուրընկալել իմ լավ բարեկամ եւ գործընկեր Նիկոս Դենդիասին եւ իր գլխավորած պատվիրակությանը։ Թույլ տվեք իդեմս ձեզ, պարոն Դենդիաս, շնորհակալություն հայտնել Հունաստանին եւ Հունաստանի կառավարությանը, Հայաստանին եւ հայ ժողովրդին ցուցաբերվող շարունակական աջակցության համար, հատկապես այն ժամանակ, երբ մենք առերեսվում ենք Ադրբեջանի կողմից Հայաստանի ինքնիշխանության եւ տարածքի ամբողջականության նկատմամբ ագրեսիային։ 2020 թվականի աշնանը 44-օրյա պատերազմի դժվարին օրերին ձեր այցը Հայաստան, ինչպես նաեւ այժմ Երևանում ձեր գտնվելը, այն համերաշխության եւ աջակցության հավաստիքն են, որը մենք մեծապես գնահատում ենք։ Այսօր, հարգելի գործընկերներ, գործընկերոջս հետ հնարավորություն ունեցել անդրադառնալու հայ-հունական հարաբերությունների զարգացմանը։ Անցած 30 տարիներին մեզ հաջողվել է հաստատել ամուր միջպետական հարաբերություններ եւ ձևավորել ընդգրկուն երկկողմ օրակարգ, որը ներառում է ակտիվ քաղաքական երկխոսությունը, համագործակցությունը տնտեսության, պաշտպանության, տրանսպորտի եւ մշակույթի եւ այլ կարեւոր ոլորտներում։ Արձանագրել ենք, որ արդյունավետ փոխզակցություն է ծավալվում նաև Հայաստան, Հունաստան, Կիպրոս երկկողմ ձևաչափով։ Համոզված եմ, որ համատեղ ջանքերով կարողանանք այս կարևոր ձևաչափը ել ավելի զարգացնել եւ ծառայեցնել մեր երեք երկրների կենսական շահերի առաջմղմանը։ Այսօր մանրամասն քննարկել նաև տարածաշրջանային եւ միջազգային զարգացումները։ Գործընկերոջս ներկայացրել եմ Հարավային Կովկասում ստեղծված իրավիճակը, այդ թվում Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի դեմ ադրբեջանական վերջին ագրեսիայի հետևանքները։ Մենք կարևորում ենք կայունության եւ խաղաղության դեմ ուղված Ադրբեջանի առավելապաշտական եւ հանցագործ նկարտումներին միջազգային հանրության կողմից հասցեական եւ համարժեք արձագանք։ Ոչ համարժեք ագրեսիա եւ ագրեսիայի թիրախի միջև հավասարություն դնող արձագանքները բերում են նոր հանցագործությունների։ Եվ այս համատեքստում արժևորում ենք բարեկամ Հունաստանի դիրքորոշումը ստեղծված իրավիճակի կապակցությամբ։ Միանշանակ է, որ ագրեսիայի հետևանքները պետք է վերացվեն, այն է առաջին հերթին ադրբեջանական զինված ուժերը պետք է դուրս գան Հայաստանի ինքնիշխան տարածքից, հայ ռազմագերիները պետք է վերադարձվեն եւ հրադադարի ռեժիմը պետք է լիակատար պահպանվի։ Միաժամանակ միջազգային հանրությունը հստակ գործողությունների ու մեխանիզմների միջոցով պետք է կանխարգելի Ադրբեջանի արկածախնդիր քայլերն ու հավանական նոր ագրեսիաները։ Այսօր անդրադարձել ենք նաև Լեռնային Ղարաբաղի հիմնադրի խաղաղ կարգավորման գործընթացին եւ ցանկանում եմ հիշեցնել, որ 2 տարի առաջ հենց այս օրն էր, երբ Ադրբեջանը լայնածավալ ագրեսիա սանձազերծեց Լեռնային Ղարաբաղի եւ նրա ժողովրդի դեմ։ Այսօր 2 տարի անց հիմնախնդիրը մնում է չլուծված, քանի որ չեն կարգավորվել հակամարտության հիմքում ընկած խնդիրները։ Ցանկանում եմ եւս մեկ անգամ շեշտել, որ որպես միջազգային հանրության պատասխանատու անդամ մենք մերժում ենք ուժի կիրառման եւ ուժի կիրառման սպառնալիքի միջոցով խնդիրները լուծելու մոտեցումը եւ վերահաստատում ենք մեր հանձնառությունը խաղաղ բանակցությունների միջոցով տարածաշրջանում հաստատելու խաղաղություն եւ կայունություն։ Այսքանով թերևս ամփոփեմ խոսքս եւ սիրով փոխանցում եմ խոսքը ձեզ, հարգելի գործընկեր։